Էկոմեդիա լրագրողական ցանցի լրագրողներից ճանապարհը դեպի Հավոց Թառի վանական համալիր գործնական էր, ավելի ճիշտ լրագրողական, թեև արժե այնտեղ ուխտագնացություն կազմակերպել, քանի որ համալիրը բացի Հայաստանի գողտրիկ անկյուններից և դարավոր ավանդույթներ ունեցող պատմամշակութային հուշարձաններից մեկը լինելուց նաև հավատքի կարևորագույն կենտրոններից է։ Նախորդին ֆեյսբուքյան օգտատերերից Մարիամ Մկրտչյանը ահազանգել էր այդ վանական համալիրի տարածքում կուտակված աղբի մասին, նշելով, որ քրիստոնեական ավանդույթներ դավանող ժողովրդին, պետությանը հարիր չէ աղբով դիմավորել ուխտավորներին։ Եվ ահա մեր ճանապարհը դժվարին ելևէջներով մեզ հասցրեց դեպի վանական համալիր, Խոսրովի անտառի տեսուչների և Խոսրովի անտառ պետական արգելոցի տնօրեն Հրաչյա Հովակիմյանի ուղեկցությամբ։ Այդ օրն արդեն աղբը մաքրել են և Հավուց Թառի տարածքն անխոցելի էր։ Հավուց Թառի վանքը միջնադարյան Հայաստանի կրոնական ու մշակութային նշանավոր կենտրոններից է։ Վաղ միջնադարից հիշատակվող այս վանքը գտնվում է Կոտայքի մարզի Գառնի գյուղից արևելք, Ազատ գետի բարձրադիր ձախ ափին, Լեռնաճյուղի գագաթին, Կողթ գյուղի դիմաց։ Հավուց Թառը հայտնի է նաև որպես ամենափրկիչ, Արունեցի եկեղեցի, Դարունեց եկեղեցի, Դարունից վանք, Կարմիր վանք, Կզլվանք, Հայոց Թառ, Հայվոց Թառ, Հայութառ, Հավոց Թառ, Հավութառ, Հավուց Թառի ամենափրկիչ, Հավուց Թառի վանք։ Վաղ միջնադարից հիշատակվող այս վանքում 1013 թվականին Գրիգոր Մագիստրոս Պահլավոնին կառուցել է Սուրբ ամենափրկիչ եկեղեցին։ Հավուց Թառը վերելք է ապրել 12-ից 14-րդ դարերին, ավիրվել է 1679-ի երկրաշարժից։ Համալիրը բաղկացած է երկու հուշարձանախմբից։ Արևմտյան հուշարձանի գլխավոր եկեղեցին ներքուստ խաչաձև, արտաքուստ ուղղանկյուն, 4 անկյուններում ավանդատներով հորինվածք ունի։ Բազմագունության սկզբունքով շարված պատերը հարուստ են արձանագրություններով, քանդված են եկեղեցու գմբեթն ու ծածկը։ Մենք այժմ գտնվում ենք Հավուց Թառ եկեղեցի։ Հավուց Թառ եկեղեցին ունի երկու համալիր։ Առաջին կառուցել է 8-րդ դարում, որը թերի է մնացել, արաբական արշավանքների պատճառով թերի է մնացել։ Նաև տվյալ ժամանակի կառուցողը այդ արշավանքների ժամանակ զոհվել է, որի համար վերևը հուշաքար կա դրված։ Երկրորդը կառուցվել է 12-ից 13-րդ դարում։ Նաև այստեղ խոշոր դպրոց է, դպնանոց է։ Մեծ ընդհանուր իր տարածքը ելել է 57 հեկտար այն ժամանակ իհարկե։ Այն ներքևը, եթե դուք տեսաք, մշակովի հողատարածքներն են, խաղող այգիներ են մեցել։ Մինչև կա խաղող այգիների տեղեր ներևում։ Նաև ունենք մենք այստեղ թաղված դերդերներ, քահանաներ, բոլոր իրանց գերեզմանոցները կարող եք տեսնել։ Ցավոք այս պատմամշակութային կոթողն այսօր անմխիթար վիճակում է գտնվում։ Անտառի պահապաններն արձանագրում են, որ ցանկացած պահի հուշարձանի քարերը կարող են պոկվել, կարող են նաև շինությունների մասնակի փլուզումներ լինել, մինչդեռ երբեմնի գոյություն ունեցող մշակույթի նախարարությունը, որի գործառույթներն այսօր իրականացնում է Կրթության, Գիտության, Մշակույթի, Սպորտի, Երիտասարդության նախարարությունը, համապատասխան միջոցներ չի կարողանում տրամադրել հուշարձանի ամրապնդման վերականգնման համար։ Բայց դրանով հանդերձ նաև զլացել է նախազգուշական միջոցներ ձեռնարկել ուխտավորներին, զբոսաշրջիկներին զերծ պահելու փլուզման վտանգներից։ Եկեղեցին քանդված վիճակում է եւ նաև քանդում է։ Ես բազմիցս խնդրել եմ հնչյունի կոմիտեին, նաև ժողովրդին, որ ինչ-որ մի բանով օգնեն ֆիզիկական աշխատանքը ես կանեմ։ Ունի ֆինանսական ինչ-որ բանով օգնեն, դեռ գնաք տեսնեք։ Առելի քարեր կան, որոնք արդեն պոկվել են, ընկնելու ենթակա են, նաև չի բացառ ընկնի որևէ մեկի գլխին։ Շատ վնասներ կտա։ Գոնե այդ քարերը նախնական ուղղակի ամրացվի։ Ցեմենտասոկով բանը փոխարինած հետագայում չքանդվի։ Ինչու ֆինանսավորում չի տրամադրվում եկեղեցու վերականգնման, համալիրի վերականգնման։ Նախանցյալ տարի եկան պեղումներ արեցին, ուսումնասիրեցան որպեսզի վերականգնվեր, բայց absoluտ ցավոք սրտի ցնցել մնաց լիքը։ Ֆինանս չկա, ուշադրություն չկա, հոգատություն չկա։ Ֆինանս չկա։ Իսկ շատ են այցելություններ լինում եկեղեցի։ Այցելությունները, այո, շատ, բազմաթիվ։ Մեր մոտ կա, իմ մոտ կա գրանցած ընդհանուր տարեկան թե ինչքան տուրիստներ են եկել, տուրիստները իհարկե, ոչ տեղացիները։ Տեղացիները չեն գրանցում, տուրիստներ ինչքան են գալիս, որտեղից են գալիս, բոլորը իմ մոտ գրած է։ Շատ բազմաթիվ, հազարների ամս։
Ես չի ասենք 10-ով 50-ով 100,000։ Հետաքրքրություն կա, բայց փաստորեն վտանգավոր է Հետաքրքրություն կա, դեպ տարածքում։ ասեմ, շատ էլ իրանց նաև շատ հաճելի է, շատ գեղեցիկ, շատ գողք են ըմբել։ Մենք ստեղի դեպ ասեմ, պապերից նույնիսկ 2 ծառկա շատ մեծ է, մեկի անունը դեր ժամանակ Ստալինի ծառ, մեծ ծառը Լենինի ծառ։ Այն ժամանակ մեքենայով չէին գալիս, ոտքով էին գալիս, նա Ստալինի ծառն տակ նստում, մի քիչ հանգստում, հետո Լենինի ծառը տակ նստում։ Հիմա էլի Ստալինի ու Լենինի անունով են կոչվում։ Հա, էլի անունով, բայց իհարկե մեր հետագա սերունդները չգիտեն, մենք գիտենք, մեզից մեծերը գիտեն։ Բայց երիտասարդ արդեն չգիտի մեքենայով գրը գալիս կնում, արդեն իրան հետաքրքրում է ինչ ծառա, որ հարցնես ինչ ծառա, նույնիսկ չգիտեն ինչի ծառա։ Խոսրովի անտառ արգելոցում դժվար է լուծել նաև մաքրության խնդիրը, քանի որ արգելոցի հսկայական տարածքը վերահսկելու համար սակավաթիվ տեսուչների ներուժը բավարար չէ։ Իսկ արգելոցի տարածքը անվերահսկել է ինչպես մարդկանց, այնպես էլ կենդանիների դեպքում, որոնք էլ անտառն ու վանական համալիրի տարածքը հիմնական աղտոտողներն են։ Մենք գտնվում ենք Խոսրովի անտառ արգելոցի Հավուց Թար վանական համալիրի տարածքում եւ հատուկ էինք եկել 3 ուրեմն այսօր ամսի 11-ն է, մայիսի 10-ին Facebook-յան մի օգտատեր նկարել էր այս տարածքը եւ աղբամանը լիքը լցված, այդպես մի քիչ էլ թափված տեսքով որոշեցինք գանք եւ սրա մասին խոսենք, որ մենք անդադ ասում ենք, որ մենք քրիստոնյա ազգ ենք, մենք առաջին քրիստոնյաներն ենք նույնիսկ, մենք մշակույթ սիրող ազգ ենք, բայց այսպես ենք պահում մեր պատմամշակութային հուշարձանները, ավելին նաև սրբատեղիները, քանի որ այս Հավուց Թարը ամենափրկիչ է նաև որպես բնապահպանական լրագրողների էկոմեդիա ցանցի համահիմնադիր, ուզում եմ կոչով մեր բնակչությանը դիմեմ, խնդրում եմ ամեն մեկը, եթե նույնիսկ դուք չեք թափե, հավաքեք կամ մի նետեք այստեղ արգելոց է, թեկուզ դրված է աղբամանը, այդ աղբամանում էլ մի լցրեք, հետներդ վերցրեք մի հատ տոպրակ ու տարեք հետ, որովհետև այստեղ շատ դժվար անցանելի է։ Ի վերջո մենք մեր պատմությունը պետք է պահենք։ Ամբողջ Հայաստանի Հանրապետությունում աղբավայր է դարձել։ Խնդրում եմ ուղղակի մոռացեք դուք ինչ պաշտոնի եք, պաշտոնի չեք, կներեք հովիվ եք, թե նախարար եք, ինչ եք, բայց այս դեպքում որտեղ որ լինում եք թեկուզ ուրիշինն է, մի հատ վերցրեք տոպրակ, այդ տոպրակի մեջը թափածը վերցրեք ձեր հետ։ Ոչ մեկ պարտավոր չի անընդհատ դրա մասին խոսել, բայց մենք անդադ խոսում ենք եւ անդադ ինչքան էլ մաքրվում է, 2 օր չանցած նույն պատկերն է։ Մենք մեզ ինքներս չենք հարգում, մենք մեր երկիրը չենք հարգում, մենք գնում ենք արտասահման Եվրոպաները եւ երբեք չենք նետում սիգարետը կամ չգիտեմ ինչ որ մի աղբը, ասենք Բերլինում կամ Փարիզում կամ որևիցե տեղում։ Խնդրում եմ չմոտենալ իմ կոչին ուղակի մատների արանքով, լուրջ մտածել դրա մասին, որովհետև մենք պետական մակարդակով դեռևս աղբի վերամշակման եւ տեսակավորման հարցը այդպես էլ չենք կարողացել լուծել, գոնե մենք բնակիչներով լուծենք, մեր քաղաքացիներով, պետքա լինել երկրի քաղաքացի։ Բնապահպանական խնդիրներով զբաղվող էկոմեդիա լրագրողական ցանցի համահիմնադիր Նարինե Կիրակոսյանը հեռախոսազրույց է ունեցել նաև կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, երիտասարդության, պատմական միջավայրի պահպանության, Կոտայքի մարզային ծառայության պետ Կամո Հակոբյանի հետ, որը ևս փաստել է, որ առկան ներուժով եւ տեխնիկական հնարավորություններով բավականին դժվար է արգելոցի ողջ տարածքը վերահսկելն ու կատարյալ մաքրություն պահպանելը։ Յուրաքանչյուրն էլ կարա ներկայացնի որպես տարածքը կեղտոտված, որովհետև այնտեղ աղբամաններ կա դրված, գնացողներն ասենք զիվելը գցում են աղբամանի մեջ, բայց չեն մտածում, որ գիշերը ասենք կենթանիները այդ աղբսավ նորից ծրում են տարածքով մեկ։ Մենք էլ ենք աշնանը, խոր աշնանը գնացել վերջնական մաքրել, հավաքել, նույնիսկ ասենք մետաղական լիստեր ենք դրել այդ բոճկանների վրա քարեր շարել, որ չկանդվի, չհանեն, բայց դա ամեն դեպքում այցելությունները շատ է լինում, էլի շատ աղտոտում։ Մայիսի 4-ից նոր արդեն մենք սկսել ենք շրջայցերը, բայց էլի սահմանափակ տարածքներով, էլի։ Հետո ասեմ, որ այս անձրևային եղանակներին
տեղ բարձրանալ պետք է ոտքով բարձրանա եւ շատ դժվար է որովհետեւ ասենք այդ ճանապարհը կավաղող է եւ ասենք թեթևակի անձրևից ասենք շատ ուժեղ ցխոտվում է հետո ասենք քանի որ գտնում է լեռան լանջի հյուսային մասում ասենք արևը շատ քիչ անգնում այդ տարածքները էլի ներկայությամբ հիմա ասենք բարձրանալ այդքան էլ հեշտ չի լինելու ձեզ համար Այսինքն հետաքրքիր է ոնց է, հա, հայտնվել այնտեղ այդ աղբը։ Չէ, աղբը հայտնվելը հնարավոր ասենք չորային ձմեռը եղել է, չէ, չորային օրը, քիչ ջին չի եղել։ Հնարավոր ասենք այդ ժամանակ բարձրացած են։ Այսինքն տեղ բարձրացողները միան կարան բարձրանան, եթե մեքենայով են, միան ասենք անցակետով։ Բայց ասենք լինում է նաև որ ոտքով են բարձրանում, արդեն դժվար է դրանց վերահսկելը։ Կթողեն թե չեն թողել։ Բայց ընդհանրապես մենք տարիների ընթացքում միշտ տեսել ենք, նկատել ենք եւ միշտ բողոքել ենք հարակից համայնքների ղեկավարներին, որ թույլ չտան, որ ասենք ժողովուրդը գնան քեֆ անեն, ուրախություններ, չգիտեմ, գնում են քարերը տեղաշարժում են, սեղաններ են սարքում, նստատեղեր են սարքում, եւ դա շատ տգեղ է, էլի։ Որ հարակից համայնքների մասին է խոսքը։ Գառնի համայնքից են շատ գնում, գողքից են շատ գնում, եւ ասենք ընդհանրապես շարժը շատ է, էլի։ Հա, քեֆի սեղան են մի խոսքով սարքել, տենց է ստացվում։ Ասենք որ դուք հեսա գնաք, հրամը կտնակ շատ տեղեր կա, որ ասենք զգացում է, որ մեզքան ասելուց հետո մեկը։ Մենք ասենք գնում ենք իրանց թողած շշերը, իրանց թողած տոպրակները, չգիտեմ, սա նորից հավաքam լսնում ենք, բայց դե բերելը հնար չկա, որովհետև 2.5 կիլոմետր ոտով բարձրանում ենք, ոտով իջնում, էլի։ Լսում ենք ասենք այդ բոչկաների մեջ կամ ասենք վառում ենք հանգցնում, որ ասենք չշատանա, չտարածվի, հրդեհ չլինի, բայց ամեն դեպքում վերահսկելը շատ դժվար է։ Դեռ ասենք պահապանը շատ ասենք ամիսը մի անգամ կարա հաճախի ոտքով, որովհետև գառնից պահապանը միջև հասնի նորից իջնի, դա արդեն ֆիզիկական մեծ անհարբերություն է։ Այսինքն հաշվի առնելով նաև այս անձրևային եղանակը, այդ աղբը կարա այդ օրվանը չլինի, այլ ձմեռվա ընթացքում, ինչպես դուք ասեցիք։ Դե կարող ասենք դա ոչ թե ասենք մի շաբաթվա, մի 10-15 օրվա լինի, այլ կարող է նաև ասենք հենց փետրվարից մնացած լինի։ Քանի որ զինացած կալնում, հետո ասենք պահապանը իրավունք չի զենքով բարձրանա, նաև վտանգավոր է կենթանիների տեսակետից էլի։ Հա, դրա համար մենք չենք ուզում որպես մենակ ասենք ձմեռը ինքը ոտով հասնի հեռավորության վրա։ Իսկ ասենք հեսա որ իր ճանապարհը մի քիչ չորացավ, մենք արդեն համատեղ պահապանը հետ միասին 2-3 հոգով բարձրանում ենք, նորից հավաքում ենք ինչ որ պետք է, նայում ենք վիճակը գնահատում ենք եւ տենց։ Այսինքն ավելի շատ չենք կարա, էլի։ Եվ ասենք տրանսպորտի խնդիրը, եւ ասենք վառելիքի խնդիրը 12 կիլոմետր ճանապարհ է դառնում։ Հրաչյա Հակոբյանն էլ իր հերթին նշեց, որ աղբը կարող է ամեն պահի կուտակվել, քանի որ զարտուղի ճանապարհներով մարդիկ են մուտք գործում արգելոցի տարածք եւ հեռանալիս այնտեղ թողնում իրենց աղբը։ Պետական միջոցներով մաքրուհու եւ պահակի հաստիկ կա, որոնք էլ պետք է մաքրեն ու վերահսկեն վանական համալիրի տարածքը, բայց տեսուչները նրանց միջև օրս չեն տեսել։ Ես շատ շնորհակալ եմ օգտատիրոջ այդ լավ աղջկան, որ նկարել էր, բայց եւ սրտացավ են, բայց սրտացավ նկարը աղբի, որը աղբամաների կողքն է եղել եւ մաքրվել է մեր կողմից, դա հավաքվել է, ընդհանրապես մշտապես հավաքվում է, հետո բարձվում է մեքենան, տարվում է։ Եթե այստեղ մենք մշտապես մաքրություն չանենք, սա հիմի կլիներ աղբավայր, զիբլանոց։ Եվ այդ սրտացավ մեր հայրենակիցներին խնդրում եմ, որտե սրտացավ նկարեն են աղբերը, որը հավաքվում է իմ աշխատողների, մեր աշխատակիցների կողմից, տեսուչների կողմից, այս սրտացավ լինեն աղբ չթափելու կողմից։ Եվ մշտապես, հիմի տեսեք, ես խոստանում եմ ձեզ, չհավաքենք, մի շաբաթ եկեք, եւ չնայած հիմա այս կորոնավիրուսի հետ կապված արգելված է մուտքը, չգիտեմ, որտեղից են մտնում մարդիկ, շատ անգամ գալիս են տարբեր ուրեմն հարահետներով բարձանում են այստեղ շրջանցելով մեր ուղեփակոցը, մեր տեսուչներին, հնարավոր չի որ ամեն օր այստեղ տեսուչը լինի, կանգնի, սպասի, որտեղ տեսուչը իր հանձնարարություն ունի, պահպանություն է իրականացնում տարածքում, ոչ թե պետքա աղբ հավաքի։ Բայց մենք այդ ամբողջ աղբը հավաքում ենք առանց սրտնջալու եւ տուրիստներին անգամ մենք տոպրակներ ենք բաժանում, որ այդ տուրիստները գան եւ այդ տոպրակներով իրանց աղբը հետ բերեն, թողեն մեր ուղեփակոցում, գալիս ենք այդ տոպրակներն ենք հավաքում իրանց հետևից։ Աղբը մշտապես էլ հավաքվում է, մշտապես հավաքվել է, մշտապես հավաքվելու է
Հիմա դուք տեսնում եք տարածքը։ Այսինքն այս տարածքը եղել է մյուս շաբաթ, երբ որ հոսքը կլինի, գկա կտեսնեք նույն ձևով այդքան աղբ հավաքված աստեղ։ Դա նորություն չի եղել մեր համար։ Եվ երեք ես ասում էի, որ որտեղ է այդ տարածքը, ես երեք ուղարկել եմ իմ տեսուչներին, ուղղակի ուշեր ժամը եկել էին Վանչենարը եւ առավոտյան ժամը 5-ին հատուկ ջոկատին հանել ուղարկել են, որպեսզի պարզաբանեն, որովհետեւ իմ համար այն էր, որ ամբողջ տարածքը աղբ էր։ Աղբ չի եղել ամբողջ տարածքում, եղել է ուղղակի աղբը, որը այս աղբամաններն էլ ես եմ բերել դրել։ Այս աղբամանները դրել են, որպեսզի գոնե ֆայմեն այդ աղբամանների մեջ լցնեն, որ մենք գանք տանենք այդ։ Հավաքում ենք, վերում լցնում ենք ստեղ, դու տեսակ մուտքի մոտ էլ աղբամանները դրածա, մաքուր վիճակում, հավաքվում է այդ աղբը, գալիս ենք մեքենան բարձում տանում ենք։ Մենք դարել ենք աղբահավաք կազմակերպություն, ոչ թե խոսոֆի պահպանություն իրականացնող տեսուչներ, որը մեր վրա պարտականությունը հենց պահպանություն իրականացնել, ոչ թե աղբ հավաքելու։ Այստեղ 25-ից մինչև 60 տարեկան մարդիկ են աշխատում, ես անարմար եմ զգում, որ կռանում են եւ այդ աղբը հավաքում են։ Մաքրում են այդ աղբը թափած, այն դա կարևոր չի, արտասահմանցի կլինի, թե մեր հայրենակիցները կլինեն, այդ կուլտուրան մեկը չսովորեցին։ Առավել եւս, եթե քեֆի տեղերում ինչ որ տաղավարներում նստում աղբը թափում են, ինչ որ տեղ էլի բան չի, բայց սրբավայրում աղբ թափելը, ես համարում եմ դա անցագործություն։ Թող խելքի գան մեր ազգաբնակությունը, խելքի գան, որ նման տեղերում չի կարելի աղբ թափել։ Առավել եւս էլ եմ կրկնում, աղբամանները դրած են նրա համար, որ աղբը ուրեմն հավաքվի այդտեղ։ Մենք էլ խոնար ծառա գալիս ենք այդ աղբը հավաքում տանում ենք։ Հիմի տերիտորիան տեսնում եք մաքուր եւ մշտապես ասենց եղել։ Հիմի որ գքանք նորից կտեսնենք աղբը հավաքված, թող ոչ մեկը չզարմանա եւ չնկարի, որտեւ այդ աղբը էլի հավաքվելու է, էլի տեղից տարվելու է։ Դա մենք ենք անում եւ դրա համար մենք մեր վրա ենք վերցրել այս պարտականությունը, որ մեր պարտականությունը չի։ Մենք կարանք չմաքրենք, որտեւ այստեղ աշխատողներ կան։ Մշակույթի նախարարություն ցան ենթակայության տակ է եւ ունեն այստեղ եւ պահակ եւ հավաքարար, բայց ամբողջը մենք ենք անում։ Այսինքն իրենք ունեն, բայց Ունեն, ամենի, այո, աշխատողներ ունեն եւ մենք չենք էլ տեսել այդ աշխատողներին։ Այսքան ժամանակ ես էլ 7 տարվա մեջ մի անգամ չեմ տեսել, որ այստեղ պահակը երևա, հավաքարարը երևա, այդ ամբողջը մենք վերցել ենք մեր վրա անում ենք։ Մենք ամբողջ Խոսովի տարածքում 24000 հեկտար տարածքի մեջ ունենք 5 երթուղի, տուրիստական երթուղի։ Դու մի պատկերացրեք, մեր ամբողջ աշխատողները նույն երթուղիներում նույն այս տեսակի աղբեր են հավաքում։ Նույն այս տեսակ աղբերը հավաքվում ամբողջ Խոսովի տարածքից։ Եվ ցանկացած ժամանակ, երբ որ մարդիկ գալիս մտնում են, տեսնում են այդ մաքրությունը։ Եվ դա մենք մեր վրա դրել ենք այդ ամեն ինչ։ Երբ որ մենք տարածքից դուրս համայնքային տարածքներում գետերի վրա նստող քեֆչիներին Վարդեվարի օրը 500 մեքենա է եկել։ Այդ ամբողջի աղբը մենք ենք հավաքել։ Ինչի պետք է Խոսովի տեղամասի պետն ու տեսուչը, Խաչաձորի տեղամասի պետն ու տեսուչը, Գառնի տեղամասի պետն ու տեսուչը աղբ հավաքեն։ Մտնում են գետը, թրջվելով գետի թափած աղբն են հավաքում։ Այս լճից մինչև Գեղարդ, ազատ գետի հունով, այդ քեֆի օրերին, այդ Վարդեվորի օրերին, ծաղկի տոների օրերին, նմանատիպ տոների օրերին, եկեք տեսեք, քանի 100 մեքենա են գալիս, քանի 1000 մարդ է գալիս։ Եվ այդ մարդկանցից 1000-ից մեկն է, որ իր աղբը կարա հետ տանի։ Մնացածը ամբողջը թափում են գետերում, ամբողջը թափում են տարածքներում։ Ոչ մեկը պարտավոր չի, բայց մենք խոնար այդ ամեն ինչը անում ենք, որից է մեկն էլ մեզ չի պարտադրում, որ դրանք մենք հավաքենք։ Ուղղակի մենք մաքրություն ենք սիրում եւ այդ մաքրությունը կատարում ենք։ Բայց միայն այդքանով չեն ավարտվում Խոսրովի արգելոցի խնդիրները։ Արդեն քանի տարի է արգելոցի տարածքը չի քարտեզագրվել, չեն հստակեցվել ու տարանջատվել դրա սահմանները համայնքային սահմաններից եւ ժամանակ առ ժամանակ տեղի բնակիչների հետ խնդիրներ են ծագում։ Մոտակա գյուղերի բնակիչներն օգտվելով իրենց իրավունքից, որ արգելոցի տարածքով են անցնում համայնքային հողերը, ընտանի կենդանիներով մտնում են պահպանվող տարածքներ, կրակ վառում, ինչն էլ կարող է վտանգավոր հրդեհների պատճառ դառնալ եւ անդառնալի վնասներ պատճառել։ Այդպես տարիներ առաջ 2017 թվականի օգոստոսին արգելոցի տարածքում բռնկված եւ մոտ 3000 հեկտար տարածք գրաված հրդեհի հետևանքով ոչնչացվեցին մի քանի դարյա գիհուտի նոսրանտառները։ Հրդեհի հնարավոր պատճառներից նշվեց Արարատի մարզի Ուրցաձոր համայնքի բնակիչների անփութությունը։ Հետևաբար այս դեպքում եւս հոգատար ու կանխարգելող պետական վերաբերմունքի անհրաժեշտություն կա։
Արգելոցի տնօրենը լիահույս է, որ ժամանակի ընթացքում նաև այդ խնդիրները կլուծվեն։ Անգամ կենթանին այդ արեետը Զգուշացնելն էլ չի օգնում։ Գառնի այս զորի կողմի ազգաբնակությունը, որը զորի կողմն է բնակվում, առավոտյան բարձում են գոմի դռները եւ կովերին բաց են թողում։ Եվ կովը հելուն գալիս ենք ստեղ մարդ չենք տեսնում, կովերն են մենակ։ Քանի անգամ բանտարկել են կովերին, որպեսզի տերերը հայտնվեն եւ տերերին մենք տուգանենք, այսինքն ակտ կազմենք, վարչական դույժի ենթարկենք։ Եկել են գյուղապետի հետ բազմիցս քննարկել ենք այդ հարցը, այդ տեղամասի պետը աշխատողներով գնացել են տնետուն, խնդրել են, որ ձեր անասուններին գոնե մի թույլ տվեք մտնեն տարածք։ Եվ այս ամբողջ հատվածում 100 տարայետ կա։ Եվ 5 աշխատող։ Եվ վիճելի տարածքների խնդիր ունենք, եւ այսօր գյուղատեղի կա, որը այսօր ազգաբնակության որոշակի հատված այդ գյուղից բավականին վաղուց դուրս են եկել, բայց այսօր դարձրել են իրանց դաչա, դայա մշտապես եղել 7 տարի։ Ընտանիք է մնացել։ Դե իմի նայած, ձմեռը մնում են 4-ից 5 ընտանիք, ամառը մինչև 35 ընտանիք գալիս է եւ դա է խնդիր եւ արգելոցի մեջ սեփականաշնորհված մարդիկ տուն ու հողամաս ունեն, որ բազմիցս այդ հարցը ես բարձրացել եմ անձամբ, որ այս հարցը պետքա վերանա, եթե արգելոցը եւ այդ արգելոցը ունի իր ռեժիմը եւ սա կոպիտ ռեժիմի խախտում է։ Արգելոցը չունի մինչև այսօր կադաստր։ Արգելոցը չունի սահմանագծեր, լրիվ խախտված, խեղաթյուրված վիճակում է։ Արգելոցում 50 տարեկանը լրացավ, հա, արգելոցի, ճիշտ եմ ասում։ Քանի տարեկան է արդեն արգելոցը։ Արգելոցը արդեն 60 տարեկան։ 60 տարեկան։ 61 Ու տարեկան։ առանց պասպորտի է մնացել փաստացի։ Դե իմի ասեմ դες վերջի բանը եղել է 58 թվական 86 թվականին քարտեզագրումը, որը միացվել է այդ ժամանակ Գառնիի տեղամասը, այս կողմի տեղամասը Խոսոֆին, եւ այդ օրվանից այս կողմ անտարշինություն չի իրականացվել Խոսոֆի պետարգելոցում։ Այն ժամանակվա խփացությունները, սահմանագծերը կան, մնում են, այդ քարտեզները կան, բայց դրանից հետո խոշորացման հետ կապված համայնքների քարտեզներում է շեղումներ եղել, քարտեզներում է սխալ գրություն եղել եւ մեր նախարարը վերջի Էրիկ Գրիգորյանը հանձնարարել էր, աշխատում էին դրա վրա եւ մոնիտորինգի պոակը եւ ուրեմն կենսառույցների գործակալությունը իդեմս Աղասյան Արամի եւ ես եւ մեր աշխատակիցները աշխատել ենք, ներկայացրել ենք մարզպետարանում քննարկում ա եղել 1 ամիս առաջ ուղղակի այս վիրուսի հետ կապված մենք որոշել ենք որ տարածքներում մարզպետարանի աշխատակիցների հետ աշխատանքային խումբ ստեղծենք, տեսնենք իրավիճակը, որտեղ կտրտված տարածքներ շատ կան, այս Խոսոֆի հարակից, որ այդ կտրված տարածքները պարտադիր պետքա մտնեն Խոսոֆի պետարգելոցի այդ բանի մեջ, որպեսզի կարողանանք պահպանություն իրականացնենք, միասնական պահպանություն, որտեղ ըստեղ մերն է, ըստեղ մերը չի, ըստեղ Խոսովն է, ըստեղ համայնք է, ըստեղ համայնք չի, ըստեղ Խոսովը, այսինքն անկապ վիճակ է եւ դա պահպանությանը շատ է ազդում։ Չէ՞ մենք աշխատավարձերի հետ կապված ճիշտ է քիչ է, բայց այսօր բավականին լուրջ աշխատավարձը համատած մյուս տարածքների եւ մյուս տնտեսությունների հետ Խոսովի պետարգելոցի աշխատակիցները բավականին աշխատավարձ են ստանում։ Ես ձեզ ասեմ, որ բյուջեով մենակ մենք աշխատավարձ ենք տալիս։ Մեր բյուջեն պետական բյուջեն հերիք անում, այո, անգամ մենք կոմունալ ծախսերը եւ մնացած բոլոր ծախսերը հոգում ենք ուրեմն մեր գերմանական ընկեր CNF-ի միջոցների հաշվին, որտեղ նրանք տրամադրում են մեզ գումար, օրինակ այս տարի 186,000 Կովկասյան բազմազանության պահպանման հիմնադրամը, բազմազանություն չի, Կովկասյան բանի հիմնադրամն է, այո, որը մեզ ֆինանսավորում է, այդտեղ տարիներ շարունակ շնորհակալ ենք մեր գործընկերներին, որտեղ մեր բոլոր հոգսերը եւ խնդիրները եւ մեքենա ձեռք բերելու եւ վառելիք ձեռք բերելու եւ արտահակուսները տեսնում եք արդեն 3-րդ անգամա մենք աշխատողների համար իրանց ամբողջ արտահակուսն ենք կարել տվել եւ գարնանային եւ ձմեռային եւ այդ մենք գոհ ենք շնորհակալ ենք եւ ուրեմն մեր ավտոսպասարկման ծախսերն են հոգում եւ մեր կոմունալ ծախսերն են հոգում եւ մեր վառելիքի ծախսերն են հոգում Բայց որքան հասկացա, դուք ունեք նաև մարդկային ռեսուրսի մեծ պակաս։ Դե բնական է։ Եթե մարդկային ռեսուրսի մենք ավելացնենք, որտեղ պարտադիր ավելացնել է,
դե մի պատկերացրեք, այս սարուքարը տեսնում եք, մի մարդը, որ ոտքով ուզենա էլ բարձանա, մի ամբողջ օր չի կարա հելնի ու հետ գա։ Ճանապարհի կես պիտի հետ գա, որ հասենի գիշերը գոնե չմնա տարածքում, չէ։ Ունենք, բայց դա էլ խնդիր է, որտեղ հələ մենք չենք բան եղել, որպեսզի կարենանք այդ աշխատախումբը ավելի շատացնենք, ձևավորենք։ Հիմի աշխատում ենք օրինակ, տեսեք, բանի կամերաների հետ կապված, ուզում ենք դնենք կամերաներ ամբողջ տարածքում, որ on-line դիտվի թե տարածքը ինչ վիճակում է, բայց հաշվի առնելով, որ այս տարածքում չկա, ուրեմն այդ կապի միջոցները խնդիրներ առաջանում, բայց կաղթարայինք, որտեվ մենք արդեն 21-րդ դարն ենք եւ ուզում ենք, որ ամեն ինչ այնքան լինի, որ այսքան աշխատող է չպահենք։ Այսինքն ամեն տարածքում լինեն 2 հոգի, 3 հոգի, նստեն նայեն, տեսնեն ինչա կատարվում ամբողջ տարածքում։ Հիմի մենք Բարագարձագանքման եւ արագարձականական խումբն է կգնա այնտեղում կպիտի։ Եվ պարոն Օվագիմյան, փաստորեն նաև աղբամանների խնդիր ունեք, որտեղ ինքնաշեն աղբամաններ են փաստորեն ինչ-որ տակառների ծամոթել են։ Բացատրեցի, որ ես սա տանից եմ բերել եւ ընդեղի այդ բաները, որպեսզի մեր աղբը գոնե կարենան բերեն լսեն այստեղ։ Եվ մենք մշտապես ենք հավաքում այդ աղբը։ Գոնե կափարիչով երկաթյա, ոնց որ արտասահմանում մենք տեսնում ենք պահպանվող գոտիները։ Ես մի քիչ առաջ Ես դա բացատրեցի, որ հնչեցնում եմ, որ գուցե սպոնսոր գտնվի օգնի 5 ձեզ։ հատ մենք ունենք երթուղի, ամբողջ Խոսոֆի 24000 հեկտարի մեջ։ Այդ 5 երթուղիների վրա նմանատիպ եւ եկեղեցիներ ունենք եւ հուշակոթողներ ունենք ճարտարապետական, որտեղ տուրիստները այցելում են։ Ամեն տեղը մինիմում գոնե այդ 5 երթուղում ամեն մի տեղ գոնե 10 հատ պետքա լինի։ Եվ այսօր մենք կաղում ենք, որտեղ ֆինանսական խնդիրների հետ է կապված եւ բավարարում ենք այն ինչ որ ունենք։